Բարև ձեզ, սիրելի ապարանցիներ, ո՞նց եք։ Ուժեղ ենք, պատմականորեն նենց օր ա ընկել մեր այցելությունը, որ մի քանի օրից Բաշ Ապարանի հերոսամարտի տարելիցն ա։ Ուզում եմ, Բաշ Ապարանի հերոսամարտը մի կարևոր ցուցիչ է, ոնց ա սկսվել, ինչպես նախնիները մեզ հասցրել են։ Սկզբից հայկական պետությունը մտածել ա մտնի ճակատամարտի մեջ, թե չէ։ Հետո կապ են տվել Երևանն, ասել են՝ թուրքական զորքը ոնց որ չի կարողանում Ապարանով անցնի։ Ասում են՝ խի, ասում է, չեն թողում ապարանցիք, ասում է, ոնց չեն թողում։ Հա, ասում է, չեն թողում։ Ասում է, բայց էդի թուրքական զորքն է, էլի, հա, ասում են, ապարանցիներն են։ Ինչ ա սա նշանակում։ Երբեմն մենք գերագնահատում ենք այն վտանգը, գերագնահատում ենք հակառակ կողմին։ Երբեմն մենք ուրացնում ենք հակառակ կողմին, բայց երբ որ կանգնում ես դեմ, ելնում ես ու պատասխան ես տալիս, տեսնում ես, որ այնքան էլ իր տպավորությունները այնպես չէ, ինչպես ինքը իրեն ներկայացնում էր։ Մի տարի առաջ Հայաստանում որևէ քաղաքական ուժ չկար, որ կարող էր Փաշինյանին իշխանությունից հեռացնել։ Որևէ արխային էին իրանք ընկել, այդ պատճառով վիրավորում էին մարդկանց, իրենց հիշում եք ինչեր էր ասում։ Մի տարի առաջ, որպես օրերն էր, եկեղեցիներ վիրավորում, ամեն ինչ ասում էր, որովհետև արխային էր ընկել ու հայ գործարարները, հայ մյուս քաղաքական գործիչները ոնց որ սենց կամ կալանավորումներից էին վախեցել, կամ ինչից էին անհանգստացել, խելոքացել էին։ Մի տեսակ ինքն էլ ավելի ագրեսիվացել, ավելի անհարգալից էր դարձել մեր հայրենակիցների հանդեպ։ Ու իրեն թվում էր, թե ամեն ինչ կառավարման տակ է։ Բայց ինչպես Բաշ Ապարանի օրը եկավ մի տեղ, կանգնավ մի տեղ ու այդ այդտեղից էլ գյուղացիք չթողին առաջ գնա։ Ասում էր՝ կաթողիկոս կփոխեմ, չկարողացավ փոխի։ Ասում էր՝ էս կանի մեզ, չի թողի շարժվենք, էս կանի, ոչ մի բանը չկարողացավ։ Հարյուրավոր մարդիկ են այստեղ։ Ով հիմա չի կարող շարժվի, ինքը չի կարողանում առանց իր թիկնապահների շարժվի։ Մենք մեր ժողովրդի մեջ հանգիստ է շարժվում ենք, մեր ժողովրդից աջակցությունը ստանում ենք, ինքն էլ չգիտի ինչ անակնկալներ է իրար սպասում։ Ուզում եմ մեր հայրենակիցներին ասել, ոնց որ 100 տարի առաջ, նենց էլ հիմա, երբ որ մենք ոտի կանգնում ենք ու մի հատ պատասխան ենք տալի, սաղն գնում են իրանց տեղը։ Իհարկե, մենք պետք է չդառնանք իրանց նման, իհարկե, պետք է հարգանքը բոլորի հանդեպ փորձենք պահել, որովհետև երբեմն, երբ դու պայքարում ես մեկի հետ, շատ գայթակղություն կա իրա նման դառնալու, բայց դու պետք է չդառնաս իրա նման, որ քո հաղթանակը որակական տարբերություն բերի, որ մենք որակ փոխենք մեր հայրենիքում։ Ինչ որակ ենք փոխելու։ Ապարանը ցուրտ շրջան է։ Ապարանը տարին 5-6 ամիս մենք գյուղեր ունենք այստեղ, որ կարելի ասել ձմեռ է։ Շատ։ Աշխատատեղերի առումով, նու, պատկերացրեք, Երևանին այսքան մոտիկ, բայց եթե չլիներ այս ճանապարհի ենթակառուցվածքները, այս բացված գեղեցիկ խանութները, բաները, մարդիկ զբաղմունք մենակ այստեղ ու ջրերի երևի մի քանի գործարան, ուրիշ բան չկա զբաղմունք։ Ինչ արե պետությունը տարածաշրջանի համար։ Ինչ արե պետությունը տարածաշրջանի համար։ Մարդկանց գրպանը լցնելու համար ինչ արել։ Ինչ որ բան բացվել է, որ աշխատանք առաջարկվի։ Մենակ պետական հիմնարկներն են։ Ինչ կա, այո, բոլորի վրա, այն լավ մարդկանց վրա, ովքեր իրանց քրտինքով կարողացել են մի բան ստեղծեն այս քաղաքում էլ, բոլորի վրա մի քրեական գործ են բացել, մարդկանց ինչ որ ճնշումների են ենթարկում, լավ մարդկանց, բայց ստեղծողին, մեղվին, մեղուն ա, գործարարը դա մեղուն ա, աշխատող մարդը դա մեղուն ա, որը մեղր է ապահովելու մեր երկրի համար։ Բոլորի համար բարդություն են ստեղծել։ Ասֆալտ արել են, մի քանի տեղ ասֆալտ են արել, ժողովուրդ ջան, բայց մենակ ասֆալտով ու 10,000 դրամով արժի երկրի ղեկավար ընտրել։ Մենք ասֆալտչիկ չենք ընտրում, էլի, երկրի առաջնորդ ենք ընտրում։ Ով լավ, հա։ Որակը այ լավ ասֆալտչիկ կտևա, էդի կերևա, բայց ասֆալտչիկի ընտրություններ չէ։ Եթե ասֆալտչիկի ընտրություն լիներ, կարող է ասեինք լավ, թող, բայց երկրի առաջնորդի ընտրությունն է։ Ես մի քանի օր առաջ Էջմիածնում ներկայացրեցի Արարատյան դաշտը բերքը արտահանումը դուրս։ Հիմա սահմանին բոլորի բերքը կանգնացնում են, հայկական ապրանքներին կանգնացնում են։ Մեր երկրի առաջնորդը պետք որ ուր գնա, հետևից պրոբլեմ չկա, հետևից լուծում գա, չփչացնի հարաբերությունները։ Մարդիկ ստեից է գիտեմ, Խոպան են գնում, Ռուսաստան են գնում, այլ երկրներ են գնում։ Եթե չենք սարքում աշխատատեղեր Հայաստանում, գոնե մի փչացրեք հարաբերությունները դրսի երկրների հետ, որ մարդիկ իրանց ապրանքը արտահանեն, գնան այնտեղ աշխատեն, իրանց ընտանիքը պահեն։ Բայց իրապես ճիշտ ճանապարհը մի հատ է, էդի գործարաններն ա մեր երկրում, ժողովուրդ։ Էս ինչ բյուջեն ծախսում ա, չի ծախսում, սա էս օրվա առօրեական բան է։ Մեր երկրի բյուջեն պետք է ծախսվի գործարան ստեղծել։ 8 միլիարդ վարկ ա վերցրել։ Այդ 8 միլիարդը Հայաստանի բոլոր շրջանների մեծ մասում գործ կապահովեր։ Մարդիկ իրանց տան շեմին կլինեին, իրանց հոր ու մոր կողքին կլինեին։ Ծնողները ստիպված չէին լինի բանով մենակ WhatsApp-ի վիդեոյով իրանց թոռներին տեսնեին։ Փոփոխությունը այս որակական էս մի բանն ա լինելու։ Պետությունը կենտրոնանալու է աշխատատեղ ստեղծելու վրա, գործի տեղ ենք ստեղծելու, որ մարդիկ աշխատեն, որովհետև պարապ ա մեր ժողովուրդը, դժվար ա աշխատում, պարապ ինչ առումով, սեզոնային աշխատանքը գյուղացու համար քիչ գումար ա իրան բերում։ Կաթի գինը տարածաշրջանում, ինչքան ես ինձ 14 տարեկանից հիշում եմ, կաթի գինը նույնն ա։ Ոչ մի բան չի փոխվում։ Ինչի համար, որովհետև չկա վերամշակող գործարաններ, չկա աշխատատեղեր։ Մեր ծրագիրը մի բանն ա, աշխատատեղեր։ Մեր երկրին պետք ա ունենանք աշխատատեղեր, մարդիկ աշխատեն, որ պահին տուն էլ գումար մտավ, այդ մարդը չի թողի Հայաստանը գնա, իրա քաղաքը կզարգացնի։ Երկրորդ բանն էլ, էս բռնել, թողել, բան, նորմալ մարդը, նորմալ հոգեբանության մարդը, մարդկանց բռնելու ցանկություն չի ունենում։ Ասենք, տեսնում ես մի մարդ տանդ շեմին գնում է, մի հատ խնդիր ա ունենում, չես ելնում օգնում։ Մեկը մի հատ սխալ բան անում, չես ասում, դե լավ մարդ ա։ Նորմալ հոգեբանությամբ մարդը չի ուզենա բոլորին բռնի։ Էս մարդիկ ամեն օր մեկին ուզում են բռնեն։ Ինչ մանկություն են ունեցել, ոնց ա եղել այդ մանկությունը, ես չեմ հասկանում։ Նորմալ երկիրը ազատ երկիր ա լինելու։ Բռնելու թեման թմրանյութերի վաճառք անողներն են բռնվելու։ Տղաները պետք ա ոստիկանությունը, պետությունը աշխատի, որ տղաները կռվեն, չանեն իրար կրակեն։ Մեկը բարուշացնի ամենտեղ, նորմալ հարաբերություն, նորմալ դրվածքով երկիր ունենանք։ Մեր Հայաստանի Հանրապետությունը պատմականորեն ամենաանվտանգ երկիրն ա եղել։ Տարածքում, որ դուք հասկանաք, ամեն Հայաստանում հանցագործությունների թիվը երկու անգամ Ադրբեջանից ա քիչ եղել մի մարդու հաշվարկով, ոչ թե ընդհանուր։ Վրաստանից երեք անգամ, տո Կովկասի բոլոր երկրներից Ռուսաստանից չորս անգամ։ Նորմալ երկիր ա, որովհետև ժողովուրդը իր հարցերը կարողացել ա իրար մեջ լուծի։ Էս ճանապարհով ինչ իրանք ուզում են պետությունը տանեն, հանցագործությունները ավելանում ա, գործի տեղեր չեն ստեղծում։ Որակական 10 տարի հետո էլ Աստված չանի, իրանք մնան, գալու են կապարան, նույն պատկերը տեսնենք, ժողովուրդ։ Մի քիչ ավելի շատ ասֆալտ ու էլի գործի տեղ չկա։ Սամվել Կարապետյանի ուժը ինչ ա ասում, ինչ ա անելու, գործի տեղ։ Էդի մեր փեշակն ա, դրանից ամենալավն ենք մենք հասկանում, մենք ստեղծելու ենք աշխատատեղեր Հայաստանի բոլոր շրջաններում, ամեն շրջանը իրա համար։ Միտեղ կաթի վերամշակումն ա զարգացած, կաթի վերամշակման գործարան, միլիոնավոր դոլարների կաթի փոշի ենք ներմուծում։ Դուք գիտեք, եթե կաթի փոշու ներմուծման տեղը Հայաստանում կաթը մթերվի, հայկական պահանջարկի մի 30% կաճի, գները նորմալ գին կդառնան։ Պետք է աշխատանք կատարվի, էդ էլ նորմալ ղեկավարի աշխատանք ա։ Ինչ ա պետք մեզ բոլորիս անել։ Գնալ ընտրության, հարևաններին, շրջապատին ասել՝ գնում ենք ընտրության։ Եթե բոլորս, ովքեր որ տեսել ենք, որ այս մարդը սխալ տեղ ա գնում, որ այս մարդը երկրի առաջնորդի դիրք չունի, պրոբլեմ ա բերում, գնացինք ընտրության, հեքիաթը պրծած ա։ Բաշ Ապարյանը հաղթած ա, իրանք էլ ճամփած են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, ձեր ժամանակի համար էլ եմ շնորհակալ։ Տեսնում եմ մարդիկ, ովքեր աշխատանքով իրանց օրվա ապրուստը վաստակել են, ես ձեզ հավաստիացնում եմ, ամեն տարի փոփոխությունը զգալու եք։ Առաջի տարին դժվար է լինելու, բայց երկրորդ տարից, երրորդ տարից դուք ձեր կյանքի վրա փոփոխությունը զգալու եք։ Շնորհակալ եմ։